Ադրբեջանի կողմից որևէ սադրիչ գործողություն անպատասխան չի մնում եւ դրանց վերսկսմամբ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կրելու է տարածաշրջանային ապակայունացման անկանխատեսելի հետևանքների ողջ պատասխանատվությունը։ Այսօր կառավարության նիստը այսպիսի հայտարարությամբ բացեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան սահմանին Տավուշի մարզի Մովսես Չինարի գյուղերի ուղությամբ Երևանից ծավալվող ռազմական գործողություններին։ Ադրբեջանական զինուժի սադրիչ գործողությունները խստագույնս դատապարտելի են, այսօր առավոտյան դրանք վերսկսվել են։ Դրանց վերսկսմամբ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կրելու է տարածաշրջանային ապակայունացման անկանխատեսելի հետևանքների ողջ պատասխանատվությունը։ Խիստ մտահոգիչ է տարածաշրջանային անկայունություն հրահրելու Թուրքիայի գործելակերպը, որը լավագույնս արտացոլված է այդ երկրի արտաքին գործերի նախարարության պաշտոնական հայտարարությամբ, որտեղ վերջինս անվերապահ աջակցություն է հայտնում Ադրբեջանի գործողություններին, ակնհայտ և արդեն ավանդական դարձած հակահայկական տրամաբանությամբ։ Այս ռազմական միջադեպը չի առաջացել վակուումում։ Արդեն տևական ժամանակ է Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է խաղարկել հակահայկական քարտը իրենց հայտնի դրդապատճառներից ելնելով։ Հնարավոր է գործունենք ներքին խնդիրները սահմանային իրավիճակի սրմամբ երկրորդ պլան մղելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության գործելավոճի հետ, որի համատեքստում աչքի է զառնում ակնհայտ քաղաքական վերաբերմունքը մարդկային կյանքերի, այդ թվում ադրբեջանցի զինվորների կյանքերի նկատմամբ, որը արտահայտվում է նրանց ուղարկելով անհեռանկար գործողությունների։ Վստահեցնում եմ, որ որևէ սադրիչ գործողություն անպատասխան չի մնում։ Նաև կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին իրենց անվերապահ զորակցությունը հայտնել մեր զինված ուժերին, զինվորներին, հրամանատարներին, ովքեր այս պահին ամուր կանգնած են հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Վարչապետը կոչ արեց վստահել բացառապես պաշտոնական աղբյուրներին։ Հայաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ 3/12-ից կեսից Ադրբեջանի զինված ուժերը Տավուշի ուղությամբ պարբերաբար փորձել են գրավել հայկական սահմանային դիրքը, կիրառելով 82 մմ-անոց ականանետ, տանկ և հրետանային կրակ, սակայն կորուստներ կրելով հետ են շպրտվել, թողնելով նաև ՈՒԱԶ Մագնիշի ավտոմեքենա։ Այսօր առավոտյան հակառակորդը վերսկսել է սադրիչ գործողությունները, շարունակելով հրետակոծել հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների կողմից տրվել է համարժեք պատասխան։ Հայկական կողմից ըստ պաշտոնական հաղորդագրությունների զոհվածներ չկան, թեթև մարմնական վնասվածքներ են ստացել սահմանային ծառայություն իրականացնող երկու ոստիկաններ։ ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրչիկի հետ ժամեր առաջ կայացած հեռախոսազրույցի ընթացքում պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ուշագրավ հայտարարություն է արել, թե հայկական զինված ուժերին հրահանգավորված է դեռևս պահպանել զսպվածություն, սակայն Հայաստանի սահմանների ուղությամբ սադրանքների պարագայում մեջբերում եմ արձագանքել ըստ անհրաժեշտության ընդհուպ մինչև նոր բարենպաստ դիրքերի զբաղեցում, մեջբերման ավարտը։ Մեծարգոբան վարչապետ, հարգելի գործընկերներ, Հարավության կառավարության նիստում Տոնոյանը վարչապետին զեկուցեց, թե երկժամյա դադարից հետո առավոտյան 5:30-ից հակառակորդը վերսկսել է հրետակոծությունը։ Բոլոր հրետակոծությունները տիրախավորվում են դիպուկար կրակով, լրացվում են, որի արդյունքում հակառակորդը ունի բավականին զգալի կորուստներ։ Մեր զինված ուժերը և համապատասխան կորպուսը շարունակում է սահմանի պահպանությունը։ Օպերատիվ իրավիճակը ամբողջովին վերահսկվում է, կառավարել է։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի անձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն այսօր խորհրդարանում հայտարարեց, թե հայկական զինված ուժերը խոցել են հակառակորդի մի քանի անօթաչու սարքեր ներառյալ հարվածային։ Այս պայմանությամբ մենք ունենք խոցած ոչ միայն մեկ անօթաչու թռչող սարք, այլ մի քանիսը, որոնցից մեկը կամիկազը, բոլոր հակառակորդի գործողությունները ըստ էության ճնշվել են իրենց տրամաբանության մեջ։ Արցախի պաշտպանության նախարարության հաղորդման համաձայն Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում ինչպես 3 օրվա ընթացքում, այնպես էլ այսօր գիշերը օպերատիվ իրադրությունը հիմնականում հանգիստ է եղել։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է իր 4 զինծառայողների զոհվելու եւս առնվազն 4-ի վիրավորվելու մասին։ Պաշտոնական Բաքվի փոխանցման հայկական զինված ուժերը հրետանու օգնությամբ 3 Թովուզի շրջանի Աղդամ գյուղի ուղությամբ փորձել են գրավել ադրբեջանական դիրքերից մեկը, սակայն ձախողելով նահանջել են։ Այսօր Իլհամ Ալիևի նախագահությամբ Ադրբեջանի անվտանգության խորհրդի նիստ է կայացել։ Նիստում Ալիևը Հայաստանին է մեղադրել սահմանին սադրանք հրահրելու մեջ, պնդելով, թե հայկական զինուժն է կրակ բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, ինչը հանգեցրել է ադրբեջանի զինծառայողների մահվան։ Սակայն մենք կանխել ենք այդ հարցակումը եւ համարժեք պատասխան տվել։ 3 եւ ոչ մի սանտիմետր մեր տարածքից չենք տվել թշնամուն, հայտարարել է ադրբեջանի նախագահը, խոստանալով հրավիրել օտար երկրյա զինվորականների, որպիսի նրանք տեղում համոզվեն, թե ով է սադրանք հրահրել։ Artilleria ateşi vurulup Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը երեկոյան ազատությանը փոխանցեց, որ Ադրբեջանի կողմից իրավիճակը սահմանին պարբերաբար սրվում է։ Այս պահի դրությամբ հրետակոծություններն ու հարվածային անօթաչու թռչող սարքերի կիրառման պարբերականությունը նվազել է։ Հայաստանի զինված ուժերը ամբողջությամբ վերահսկում են իրավիճակը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի պետի տեղակալ Արծրուն Հովանեսյանի կարծիքով անցած 1 օրվա զարգացումները վկայեցին, որ Հայաստանի զինված ուժերը լուծել են իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Զինված ուժերը հայկական իրենց խնդիրը կատարել են, լուրջ կոլուսներ են պատճառել ադրբեջանական զինված ուժերին, մի քանի զոհեր, տեխնիկա, այդ թվում նաև 2 ATS, որոնցից մեկի նկարը ես մի քանի րոպե առաջ հրապարակվեց համացանցում։ Մենք եւս բնականաբար մարտական գործողությունների մեջ ներգրաված անձնակազմը ունեցել ենք վիրավոր, 5 զինծառայողը վիրավորվել։ Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հետ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հեռախոսազրույցներից հետո Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության տարածած հաղորդագրության համաձայն Լավրովը կողմերին կոչ արել անհապաղ դադարեցնել կրակը եւ ցուցաբերել զսպվածություն։ Թուրքիայի արտգործնախարարությունը եւս արձագանքել է, դատապարտելով հայկական կողմի գործողությունները, դրանք որակելով ագրեսիվ ազգայնական մոտեցումների նոր դրսևորում։ Թուրքիան շարունակելու է իր ողջ կարողությամբ լինել Ադրբեջանի կողքին տարածքային ամբողջականության պահպանման համար պայքարում, նշել են Անկարայում։ Ի պատասխան Հայաստանի արտգործնախարարությունը սուտ եւ ապակողմնորոշիչ է որակել Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության այս հայտարարությունը, հավելելով, որ Թուրքիայի այս սադրիչ կեցվածքը եւ Հայաստանի դեմ ուղված անհիմն մեղադրանքները հաստատում են այն իրողությունը, որ այդ երկիրը գործում է ոչ թե որպես ԵԱԿ-ի Մինսկի խմբի անդամ, այլ Լեռնային Ղարաբաղի հակամարտության մեջ ներգրաված կողմ։ Այս իրողությունն առավել քան անհնար է դարձնում միջազգային նախ եւ առաջ ԵԱԿ-ի շրջանակներում Թուրքիայի որևէ դերակատարում, որն առնչվում է Ղարաբաղյան հակամարտությանը։ Հայտարարությամբ հանդես եկել Եվրամիության արտաքին գործերի եւ ամենտանգության քաղաքականության հարցերով խոսնակ Փիթեր Ստանոն, նշելով, որ Եվրոպական միությունը երկու կողմերին կոչ է անում դադարեցնել զինված դիմակայությունը ձեռնպահ մնալ լարվածություն հրահարող գործողություններից եւ հռետորաբանությունից, ու ձեռնարկել անապահ միջոցներ հետագա սրացումը կանխելու համար։